Ավստրիայի խորհրդարանում ներկայացված քաղաքական վեց կուսակցություններն այսօր առավոտյան փոխհամաձայնության են եկել մի հայտարարության շուրջ, որով ճանաչում են հայոց ցեղասպանության փաստը, նշելով դրանում ավստրո-հունգարական կայսրության պատասխանատվությունը, որը Գերմանիայի և Օսմանյան կայսրության դաշնակիցներ այդ ժամանակ։ Այս մասին Ազատության հետ հեռախոսազրույցում ասաց Եվրոպայի հայդատի գրասենյակի հաղորդակցության պատասխանատու Բեդո Դեմիրճյանը, հավելելով, որ հայտարարությունում հիշատակվել են նաև այլ փոքրամասնություններ։ Այսօր ուրեմն Արավոդյան Ավստրիո խորհրդարանի մեջ քաղաքական վեց գուսակցությունները հայտարարությամբ եկած են ճանչնալով հայկական ցեղասպանության իրականությունը, նշելով մեջ ավստրո-հունգարական կայսրության պատասխանատվությունը, որ ինչպես գիտենք գերմանական կայսրության և Օսմանյան կայսրության դաշնակիցներն էին այն օրերուն, անոր մեջ խոսք կլա, որ նաև հայերու կողքին, հայկական ցեղասպանության կողքին չարտված են այլ փոքրամասնություններ, և բնականաբար ոչ կուղեցուրքյո, որ արերեսվի իր անցյալին հետ և ճանչնա հայկական ցեղասպանության իրողությունը, իրականությունը։ Դեմիրճյանը նշում է, թուրքական համայնքի կողմից հակազդեցության փորձեր եղել են, սակայն դրանք որևէ անդրադարձ չեն ունեցել փաստաթղթի վրա։ Պարոն Դեմիրճյան, իսկ այդտեղ թուրքական համայնքի կողմից ինչ-որ ելույթներ, հակազդեցության փորձեր եղել են։ Բնականաբար եղած են, բայց անշուշտ չեն խոչընդոտած այս մեկ հայդարարության որոշումը, ինչպես որ եվրոպական խորհրդարանի տանացևին դեմ, որ աշխատեցան և չհաջողեցան, այսինքն չեն կարծել, որ գարժե գետոնանալ թուրքական հակազդեցության կամ ինչ-որ իրենց ճանկերուն խոչընդոտելու թեմա։ Ավստրիան, հիշեցնենք, մինչ օրս հայոց ցեղասպանությունը որևէ ձևով ճանաչած շուրջ երկու տասնյակ պետությունների թվում չէ։